Ողջույն սիրելիներս, սկսում ենք մեր բլոգը առավոտ շուտ։ Ժամը քանի՞ց նա։ 10-ն։ Հա, 10-ն։ Գնում ենք ես ու Գյորգին խանութ, մուսը թափենք։ Նախ ամուսնն ենք տապում, նոր խանութ գնանք, այսօր հյուր ունենք, ուշակեքով ամեր տուն գալու։ Այո, այո, ձեր շատ սիրելի Աքսանան։ Աքսանան մեր տուն այսօր գալու։ Էնպես որ գնում ենք գնումների առևտուրի։ Այսինքն շորտի կսեմ փակել, եկեք այնս հողը, լավ, հանգիստ, ազատ։ Թեթև մի խոսքով գնացինք։ Այսօր էսպես կանաչային արևային եղանակա 5 րոպե անցրել է գալիս, կտրում է, արևը բացվում, էսպես անհասկանալի եղանակա։ Ինչ կա Գյորգի ջան, ո՞նց է սլամ երկու բարխոսը։ Ես քանի օրա Գյորգին տանն եմ, մտածում եմ Գյորգի հետ չելենջներ անել։ Երեք իրիկմանից ուղեղումս մենակ չելենջներ աֆրում։ Այնպես որ հլա մի հատ գրեք հասկանամ, կցանկանաք իմ ու Գյորգի չելենջները տեսնել իմ YouTube-ի անալիքում, թե ոչ հենց շատ այոներ եղավ։ Սա այոք է։ Անպայման չելենջներ կանենք երեխեք։ Մի քիչ ուրախանանք, մի քիչ լիսկա թափենք։ Գնացինք։ Աղջիկներս Աքսանն եկավ, գնաց, արդեն լավ զրուցեցինք, սրճեցինք, մի խոսքով ամեն ինչից խոսացինք։ Հիմա սեղանը հավաքում եմ եւ անցնենք առաջ։ Ինչպես գիտեք, Աքսանին իր բնյութով, Աքսանը եթե ես իրանց տանն էլ էի մնում, ինքը հենց տուն էր գալի, պարտադիր պետքա այսպես քաղցրեղենով գալ, ինքը դատար կյանքում չէր գալ երեխեքի մոտ։ Նույնը հիմա այսօր մեր տուն ա եկել, բանան ա բերել, յոգուրտներ, երեխաների համար պեչենիներ, սոկեր, քաղցր շարիկներ, հա, որպեսզի կաթով երեխեք ուտեն։ Մի խոսքով, Աքսան ջան, շնորհակալ եմ շատ, եթե նայում ես։ Բայց եթե չես էլ նայում, էլի անչափ շնորհակալ եմ արևս այս համեղությունների համար։ Աղջիկներս, ինչպես տեսնում եք, տանձի մուրաբան արդեն պատրաստ է, սպասում եմ մի հատ երգա եւ արդեն զակատեմ։ Բարի առավոտ սիրելիներս, ինչպես եք, հուսով եմ լավ եք։ Մեր մոտոր արդեն բացվել է, ժամը 11:30-ը, երեխաներին լողացրի, երիկս ընդեղ իր համար խաղում է, այստեղ Արսենը քնա, այստեղ ամբողջը լվացել եմ, ճոկել եմ վրայից, որնա լավը, որը ոչ, որոնցով են իրանք շատ խաղում, համալյակեսը արդեն մուսր եմ ուղարկել երեխեք ջան, որովհետև ընդհանրապես իրանք չեն խաղում այդ խաղալիքները, ու այսպես իրարա հանեին արել, իսկ որը որ լավնա, որը որ սիրունա խաղում են, դրանք թողել եմ, այսպես գեներալնի ու բորկա եմ արել սենյակում։ Հիմա կարավաթ որ հավաքենք, ավել այսպես մանրակրկտորեն կմաքրեմ, բաներ կա, որ պետք է իջացնեմ նկուղ, որովհետև ըստեղ ինձ ձեռքի տակ խանգարում են, իմաց չկա պահելը։ Երեք Աքսանն երեք է մեր տուն, երեխեք ջան, եկավ, եկան նստեցին գզրուց, մրուց, ես կոմենքով, Արսենը քնած էր, սպասեց այնքան, մինչև Արսենը զարթնի, բայց Արսենը այդպես էլ չզարթնեց, հենց Աքսանը գնաց, 5 րոպե հետո Արսենը զարթնեց։ Դուք տեսնեիք Երիկի ուրախույթ։ Երիկ ուրախ էի, որ Աքսան տատը եկել էր։ Աքսան եկել էր, ու Արսենը չնայեց, որ Աքսանն եկել էր։ Վայ կներ եկ երեխեք, Աքսան տատ չի ասելու։ Երեկ ասում էս խեշկն կան ճայլ-ճայլ, տատիկ սարկենք։ Ասում է ճիշտ է, լարել եք, պտի տատիկ սարկեք, որ երեխեք սե որոշեն ինձ տատիկ սարկել։ Այնպես որ առաջի տատիկ սարկողը դեռ մենք ենք։ Շատ էի գրում, Աննա ջան, երբ ես գնալու Աքսանի տուն, երկար ժամանակ է չես գնում, շուտով կգնանք երեխեք ջան, շատ շուտով, երևի օգոստոսին։ Այդպես աղջիկներս, վլոգը սկսված է, այսինքն վլոգը շարունակվում է, երեք մի քանի կադրը այդպես նկարահանել եմ, տանձի մուրապան զակատել եմ, հիմա ձեզ ցույց կտամ երեխեք մերոն, ոնց են ասում, մեղրի նման, այդ իր հյութը, շատ համեղ էր ստացվե, շատ ընդիր մուրաբայեց ստացվե, այդպես չկարողացա մանրակրկտորեն նկարահանել, որպեսի համաշխարհում տեղադրեմ, որ կադրեր կան նկարահանել եմ, կտեսնեմ, եթե կարող եմ այսպես ամեն ինչ տեղը տեղին բացատրել, որպեսի ձեր մոտ էլ հրաշալի մուրաբա ստացվի, կտեղադրեմ, եթե ոչ, ոչ։ Այդպես սիրելիներս, հիմա Արսենը քնած, արագ հավաքեմ, գնամ մի կտոր բան ուտեմ, որովհետև արդեն ստամոքսը սկանչում է, հայ ջան։ Տմականով ճաշես ուտա։ Հա, հենց ոչ։ Ոչ, սուղը դա չի։
Եթե լիմոնի ակրեց։ Աղջիկներս, քանի դեռ Արսենը քնածա, որոշեցի մազերս լվանամ։ Եղեկը ինքոն գոհ է մեր շամպունից, չեք պատկերացնի, առաջի շամպունն է, որ 2-3 անգամ լվանալուց արդեն իսկ սկսում եմ իրան նրբությունը, փափկությունը, մազերիս փայլը, անուշ հոտ է գալիս։ Շատ ընդիրա, գովաշ չեմ անում, բայց ամենաառաջին շամպունն է, որ իմ դուրս շատ է եկել, եւ մասկան արդեն այսօր երրորդ անգամ եմ օգտագործելու մազերի համար, նույնպես շատ լավն է։ Ինքը մի անգամից փափկեցնում, անուշ հոտ է տալիս մազերի նույնպես, եւ էլի փայլուն այդպես։ Չգիտեմ, ես առաջ առանց բալզամի Երևանում մազերս, նաև մասկա շատ հազվադեպ է դնում, դուք ինքներդ էլ տեսնում եք, բայց հիմա, որ ես մասկան օգտագործում եմ, ավելի եմ զգում մազերիս որակը, ինչպես է, այսպես ավելի լավանում։ Մի խոսքով երկուսն էլ հրաշք են, եւ ուրախ եմ, որ իրանց ձեռք եմ բերել, եւ էլի կշարունակեմ անպայման իրենցից օգտվեմ։ Հարցեր ունեմ, պատասխանեմ միջով կովենեփին։ Ոայ, դե կներես էլի աս աղջիկ ջան։ Էս բանը միջոցներ պատվա։ Մուրաբաները, հսա նկարեմ նոր։ Երեխեք ջան, ասնեմ ձեր հարցերին, ինչու եմ երեխեքին վճարովի տանում պոլիկլինիկա, մի գուցե դա դրանից է, որ ես երեխեքին Հայաստան եմ տարել, վերադարձել եմ անձնագրերը հեկականին, այդպես պատճառով եմ։ Ոչ երեխեք ջան, պատճառը հեկական անձնագրերը չէ, պատճառը երեխեքի գրանցում չունենալն է, այո։ Երբ որ այստեղ երեխեքը գրանցված չէ, հիմա արդեն գրանցված են, բայց երիկս ծնվել աստեղ, ունեցել ընդամենը ծննդական, ու մեկ երեխեքին գրանցում չեն մցրի, հա։ Պետք է տանենք սահման, հասկացնենք, հետ բերենք, երեխուն գրանցենք, նոր արդեն պոլյուս անենք, որպեսզի այդ պոլիկլինիկա գնալ գալը ամեն ինչ վճարովի չլիներ։ Էրիկին արդեն 6 տարի է վճարովի ենք տանում բերում պոլիկլինիկա, Արսենին արդեն Հայաստանից վերադարձանք, գրանցում մտավ երեխան, բայց դեռ պոլյուս չենք անել, թղթերը այդպես ընթացքի մեջ են, հա, դոկումենտացիան այդքան հեշտ չի։ Ես քաղաքացի չեմ, ես վիտ ունեմ, բայց իմ վիտ ունենալ իմ երեխին չի օգնում, ընդհանրապես ոչ մի հարցում։ Իմ ամեն գործերը սան վճար է, բայց երեխեք հետ կապված գործերը բոլորը վճարովի են։ Դրա համար երեխեք ջան, ամեն ինչ վճարովի է այստեղ։ Եթե երեխեք այստեղ գրանցված լինեին, պոլյուս ունենային, ես պլատնի այդ ամեն ինչ կանցնենք։ Դրա համար երեխեք ջան, այստեղ գալուց պետք է անպայման գրանցում ունենաք, ոչ միայն դուք, նաև ձեր երեխաները։ Ես միշտ այստեղ ասում եմ, հենց այստեղ պլանավորում եք, որ գաք դրսում ապրեք, պետք է առաջնային 5 տարում կամ 3-4 տարում երեխա չունենաք։ Այստեղ տունը վարձով որ տալիս են, գրում են BCTA։ Այդ մեկ խնդիրն է, որ չես կարող տուն ճարել 2-3 երեխաների հետ։ Այսինքն հիմա մենք ունենք 3 երեխա տանը, մենք չենք կարող մենք տուն վեր ունենք, այսինքն 4-5 սենյականոց ու երեխեքի հետ, որովհետև գրածա վարձել, որ երեխեքին, եթե երեխաներ չեք կարող տուն վարձեք։ Երկրորդ խնդիրը գրանցումն է, դոկումենտացիան։ Պետք է պարտադիր դուք քաղաքացի լինեք, հետո նոր երեխեքը ծնվեն, որ արդեն միանգամից քաղաքացի լինեն։ Ինձ հիմա կհասկանան բոլոր դրսում գտնվող հայերը, ովքեր անցնում են ես մեր ճանապարներով, հա, դժվարագին։ Դե ի՞նչ եմ ասում, ստրես դնելը ո՞րն է։ Շատ դժվար է, հա, բա։ Մեկը ես իմ փորձից եմ ասում, ես եւ Հայաստանում եի ապրում, ես գիտեի Ռուսաստանում այսպես ամեն ինչ ոսկեղենից է, մարդիկ անհոգ ապրում են, ոչ մի խնդիր չկա, ասենց
Rublinele țarnei scahvat sau meng pe kagan kavaking. E ca în casa în care e gen țarnele tăclorei. Întrapez rublici ca kahvat. Aș ca în ghiare de șapte jvar. De naia zi e inch masna jovo pe kagan asa aș ca de sa. Nici cartuțiunul nu ești, nu ești, nici vorba în sovore, ești ce sovore. E te unei nasele tame, nici pe ca aș ca în chiport unei nas. Documentația în partea de cam vid, cam crajdan sva unei nas vor că zaș ca tanki în tunen. Mihos, că deși vaci sună e șaten. Șadier ca să fie harți pata schana, am de cum stă șat deși vara. Ies vitunem, Gheorghi Nuni, baiți mere rehecă dăr, voci vitunem, voci arve pe unen, branșadem, ieri cam sof, verci. Ești mânața scontinere, am nici meng cu cearovie în cam scasnum. Ba? Este lepes. Deci vreau să ne martu hamare, hafta hare dien. În pe sol ies zeci ce mi vaheți, nu? E te voroșe de dărsul mă prec. Pet ca la gumarul gag. Amina care vor vor tu un varțec. E tot document hanec. Hai să încă îngrans fec. Document hanec. Mi foscu. Iar ca deci vara ghincea naparne în spasmul. Բայց որեք է հասել ենք ստեղ շատ դժվարություններով։ Շատ ճարաններ, երկար սարեր, երկար ձորեր։ Այո, այո, պետք է ստեղ ոչ թե միայն այստեղ, ինձ թվում է բոլոր երկրներում էլ է ձևը։ Ես մի աղջկայի հետևում TikTok-ով, ով ապրում է Ֆրանսիայում։ Ու իր անքեր տնից տուն էին փախնում, այդ գրանցումների խաթեր, հակառակ չկան բռնեն, տանեն կամ ինչ-որ աքսոր են, չգիտեմ, տենց բաներ։ Ու իրոք մտածում ես ուր էր գնաց դժվարա։ Պետք է հաղթահարես այդ դժվարությունները, լայն ժպիտով։ Որի ես երկու տարի լաց եմ եղել, մինչև հաղթահարել ենք ես ամեն ինչը, ու դեռ հաղթահարում ենք, ու դեռ հաղթահարելու տեղեր ունեին։ Մի խոսքով սիրելիներս այդպես։ Ես չգիտեմ մնացած որ բասերում ինչպես է, բայց այս կնում էին Աննա ջան, եթե 5 տարվա դիտ ունես, կարաս մի անգամ սկրանտանց բաներ ստաս, երկու ամսում կգա, այդենց բաներ չկա երեխեք մեր մոտ, 5 տարին չի կործում, պետք է պարտադիր գնալ դասից ել հանձնեք, և այդեղ վերևից է կախվացած, ու արդյոք կանցնես այդ դասից ել, թե ոչ։ Պետք է աշխատանքի ստաժ ունենաս, որ կարողանաս քաղաքա հիմք ունենաս, հա, հիմք։ Ահա, մեր կոֆեն է փեց, Մարիան Ձերքովան, լադե պրիվետ, արա, Ձերքովարա, պրիվետ, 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 սպասեք, պրիվետ, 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 իմ համովները, ահա, դեք իշնես մաման կոֆե խմի, հա, կոֆե Կոֆ եմ տվել, տվել ես գոնեք հաղցում է հետը տուր։ Որստա։ Այն մի տլորներից չէ։ Համբանյարդ եմ պագա, դեռ պասաս չի։ Հա, կովվ, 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 կնեց, Արսանը գնաց, նոր զարդնեց։ Սպացեց, սպասեց, որ ես պուջուրին տենա, բայց չզարդնեց ես պուջուրը, քնած ունը, պաճմաս մեկ ինչ։ Ուչ է ասապետել անջան։ Ատե ասել ավանով դրած։ Ես այբ ձուն որտեղ դրածա ամեն ատակին դարադում։ Իմ ամենասիրած կոնֆետներն է։ Այնտեղ ինձ լավանը ես դու։ Հա։ Չիսքեք։ Չիսքեք։ Նայ, նայ, իմ ձերինն է ուզում։ Եթե։ Եթե, նա։ Нет. Не. Марнем не найдет. Собственно, хмень.